Մեկը կար, որ մոտ 5 տարի առաջ Հանրապետության հրապարակից խոստանում էր, որ Ղարաբաղյան հակամարտության կարգավորման վերաբերյալ լուծման պարագայում կարծիք հարցնելու է հենց նույն հրապարակից, բայց անցան տարիներ ու զարմանալիորեն հեչ իրեն նման չի, Նիկոլ Փաշինյանը ստեց։ Մի քանի դրվագ հիշեցնեմ որպես ապացույց։ Առաջին, մի քանի ամիս առաջ Հանրապետական կուսակցության փոխնախագահը հրապարակեց բանակցային գործընթացի սկզբունքները։ Երևի ԿՊ-ում էլ պաշտոնյա չմնաց, որ փորձի հերքի, բայց իրականում իմանալով, որ դա ճշմարտություն է, տենց ինչ-որ սեթև է թանկով, հետագայում դա պարզվեց ճշմարտություն։ Դրանից հետո ես հրապարակեցի միջազգային իմ աղբյուրներից ստացված տեղեկությունները, որ իրապես սեղանին բանակցվող տարբերակը ենթադրում է Ղարաբաղի հայտնվել Ադրբեջանի կազմում։ Այդ ժամանակ արդեն հերքել էլ չէին փորձում, որովհետև ակնհայտ էր։ Երբ խոսվում էր Բաքու Ստեփանակերտ բանակցությունների մասին, մենք հանդատար պնդում էինք, որ այդ բանակցությունները լինելու են վերտիկալ Ադրբեջանի պահանջով, այլ ոչ թե հորիզոնական տիրույթում։ Նորից հերքումներ էին փորձում անել, իրականությունը տեսնում ենք ինքներս հիմա։ Եվս մեկ հայտարարություն, որը ցավոք սրտի իրականություն է։ Իմ ունեցած տեղեկություններով այս պահին Հայաստանի իշխանություններ կոչվածը բանակցում են առանց որևէ երաշխիքի Արցախի բնակչության Ադրբեջանի կազմում հայտնվելը, չնայած ըստ ադրբեջանական կողմի լավագույն երաշխիքը լինելու է Ադրբեջանի սահմանադրությունը։ Հասկանում եք, մենք ինքնորոշման իրավունքից ուր ենք հասել, որ հայերի իրավունքները պիտի երաշխավորի Ադրբեջանի սահմանադրությունը։ Դե ես ավելորդ եմ նույնիսկ համարում թվարկել, թե շուրջ 30 ազգային փոքրամասնությունները և ոչ միայն ազգային փոքրամասնությունները, հնդիմախոսները և առհասարակ Ադրբեջանի քաղաքացիները իրենց իրավունքների պաշտպանությունը Ադրբեջանում ինչ մակարդակի վրա է, այդտեղ նույնիսկ դիսկուրս լինել չի կարող։ Բայց ամեն դեպքում մենք բանակցային այդ վիճակում ենք, եթե դա որևէ մեկը փորձի հերքել, բարի ժամանց եմ մաղթում, արդեն ձեզ ոչ մեկ չի հավատալու։ Իսկ ինչ անել։ Այս պահին Հայաստանի Հանրապետության քաղաքացիները իրենց հնարավորություն ունեն ստորագրությամբ հայտնելու իրենց անհամաձայնությունը իշխանությունների, այսպես ասած իշխանությունների գործողություններին, իսկ շատ մոտ ապագայում, երբ պայքարի ողանջը զրնգա, փողոցում ցույց տալու, թե ով է մեր երկրի տերը։ Մեկ էլ բոլոր նրանց համար, որոնք փորձում են ստելով, խափելով մեր քաղաքացիներին ասել, որ այս բանակցային, իբր բանակցային գործընթացը, իսկ իրականում Ադրբեջանի ուլտիմատումների կատարման այլընտրանքը պատերազմն է, սուտ է, չհավատակ, այսպես կոչված բանակցային գործընթացի այլընտրանքը այնպիսի բանակցային գործընթացն է, որտեղ Հայաստանի և Ադրբեջանի ներկայացուցիչները միջազգային միջնորդների ներգործությամբ հնարավորություն կտան հայկական շահի պահպանության, իսկ այս պահի դրությամբ բանակցային գործընթացում երկու կողմն էլ ադրբեջանական շահն են պաշտպանում։